Օլիմպավանում բռնցքամարտիկները նույնպես 10 օրից ավելի է չեն կարողանում մարզադահլիճում մարզվել, ստիպված փողոցում են իրենց մարզումներն անցկացնում։ Այս ընթացքում ձեր մարզիկները հատկապես ինչով են տուժել, ինչ խնդիրներ են առաջացել։ Դե տեսեք, մրցումներ ունենք առաջնայինը, ամսի 17-ին պետք է մրցաշարի մասնակցենք, բայց փաստորեն չենք կարողանում։ Այս մակարդակով գոնե փորձում ենք մի քիչ մարզավիճակ պահենք, բայց ես մոտ 200 սան ունեմ, այս ամեն ինչը ստե չի տեղավորվում, նախ առաջինը, ամեն ինչով տուժում ենք։ Բռնցքամարտը հարվածային մարզաձև է, գիտենք, որ տանձիկներ էլ են պետք, այլ մարզումներ էլ են պետք, դրանք ոնց եք անում։ Դե տեսեք, մարզագույք կոնկրետ չունենք, չգիտենք ոնց պահենք այս ամեն ինչը, չեմ կարող ասեմ, կոնկրետ խնդրել ենք ինչ որ ձևի գոնե ինչ որ բան դուրս հանենք, բայց արգելել են ու այս ամեն ինչը, այս մուտքը փակ է, մենք չենք կարողանում աշխատել, ստիպված երեխեքին կամ ծնողներին բացատրություն եմ տալի ոնց աշխատենք, ինչ անենք, իմպրովիզ ենք անում հիմնականում, ասենց ասեմ։ Փորձում ենք մի քիչ մարզավիճակ պահենք։ Ոնց եք տեսնում այս ամենի ելքը։ Գոնե թույլ տան մասնակի մարզվենք, ինչ որ բաների պատրաստվենք, հետագայում հասկանանք, ոնց պիտի պրոցես ինձ կոնկրետ ինձ հետաքրքիր չի, իմ ծնողներին հետաքրքիր չի, ինձ առաջնային մտահոգում են իմ երեխեքը, որտեվ ես այս թիմը զրոյից ստեղծել եմ, ու մոտ 200 հոգանոց թիմ է բացվել ու բոլորը բողոքում են։